Նռնաձորի առաջին տունը քրեակատարողական հիմնարկ էր, որ գյուղական տան պատուհաններ ու դարպաս ուներ։ Դարպասն էլ սողնակով էր փակած, քրեակատարողական հիմնարկի վարչական շենքն էր։ Դեռ չէին հասցրել մի քանի րոպե պտտվել տան շուրջը, աշխատողը եկավ հարցուփորձ արեց ու թե Նախարարից թույլտվություն ունեք։ Նախարարից թույլտվություն չունեինք, տեղեկացանք միայն, որ 12 դատապարտյալ կա քրեակատարողական հիմնարկում, որ վարչական շենքից 7 կիլոմետր հեռու էր գտնվում։ Նույնպիսի գյուղական հին շինություն էր երկաթուղային կայարանի նախկին շենքը, առանց փշալարերի, որ հայ-իրանական սահմանագծից ընդամենը 50 մետր հեռավորության վրա էր գտնվում։ Քանի որ նախարարից թույլտվություն չունեինք, արգելեցին նկարահանել։ Ինչ կարգի դատապարտյալներ են այստեղ։ Անզգույշ հանցագործություն կատարածները։ Խոսքը հիմնականում վերաբերում է վարորդներին, որոնց անզգուշության պատճառով մահացության դեպքեր են արձանագրվում։ Աջակցություն դատապարտյալներին հիմնադրամը նռան այգիներ ունի Նռնաձորում։ Դատապարտյալներն այստեղ մշակում են այդ այգիները մինչև կալանքի ժամկետի ավարտը։ Քրեակատարողական հիմնարկի հարևանությամբ է ապրում Սիմոն Սիմոնյանը, տան բակում թզից օղի էր թորում։ 68 գրադուս, 68 աշճան։ Գյուղի ու գյուղացիների անկախությունից խոսեց։ Անկախ Հայաստանում մենք ենք, ոչ թե Երևանում։ Որ ոչ մեկը մեզ դիրություն չի անում։ Առաջին հարցը, որ քննարկեցինք, գյուղի ավտոճանապարհն էր, 28 կիլոմետր հեռու է Մեղրիից։ Դրա կեսը մոտ 14 կիլոմետրը բացի այն, որ անդունդի եզրով է անցնում, անբարեկարգ է ու չափազանց նեղ, հատկապես բեռնատար մեքենաների համար։ Դուք առաջին անգամ եք եկել, դրա համար վախենում եք։ Բայց գյուղի բնակիչներն ասում են, որ սովորել են։ Շարք կենտրոն գնալու համար միայն ստեղից գնում ենք սեփականատ տիրոջ մեքենաներով, ովքեր մեքենա ունեն բնականաբար խնդրեմ չունեն, իսկ ովքեր էլ չունեն, դիմում են, որպեսզի օգնեն։ Մեկը մյուսը ձեռն բռնում, մեկը մյուսը օգնում են։ Ընդ որում Մեղրի-Երևան 400 կիլոմետրն անցնելու համար մարդիկ ավելի էժան են վճարում, քան թե Մեղրի-Նռնաձոր ճանապարհի համար։ Մեղրիից Երևան գինը արժե 5000 դրամ, իսկ Նռնաձորից Մեղրի 8000 դրամ։ Տաքս անհատ մեքենաներ կամ այսօր գործող Մեղրիում գործող տաքսիներ տանում են 8000 դրամով։ Նռնաձորի բնակիչները Հայաստանի տարբեր բնակավայրերից են եկել, կան նաև Ադրբեջանից արտագաղթածներ։ Ղարաբաղյան կռիվների ժամանակ ռմբակոծությունների հարվածները նաև Նռնաձոր են հասել, ու դեռ կիսաքանդ տներ կան։ Գրիգոր Բոյաջյանը Նռնաձորի նախկին գյուղապետն է։ Դե մենք այստեղ ռմբակոծում են, երբ ապրում ենք, արգեր այս դիմացին պայթում են, որ մենք ապրենք, բայց մենք չենք փախնի։ Ես անձամբ Մեղրում հնարավորություն ունեի ապրելու։ Եթե հարաբերությունները կարգավորվեն բարի դրացիական հարաբերություններ լինեն, դա ձեր Հա, հիմա ասեմ, դա մեր գյուղի ոչ մի բանով չի օգնի, ավելի շուտ ընդհարումներ կունենանք բոլոր սահմանային գյուղերի նման ադրբեջանցիներ, այդ ընդհարումը կլինի, ինչքան էլ որ լավ լինեն մեր հետ։ Դա բացառվում է, որ երկար տարիներ կպահանջի այդպես իդեալական մի բան լինի, որ մենք ընդհարումներ չունենանք։ Գյուղացիները հիմնականում այգեգործությամբ են զբաղվում, առավելապես նուռ են աճեցնում։ Գյուղի 44 ընտանիքներում 157 բնակիչ է ապրում ու գյուղի միջնակարգ դպրոցում 32 աշակերտ է սովորում։ Հայկական մյուս գյուղերի հետ համեմատած բացառիկ պատկեր է, բազմազավակ ընտանիքներ կային։ Գրեթե բոլոր ընտանիքներում դպրոցահասակ երեխաներ տեսանք։ Սուսաննա Գրիգորյանը դպրոցի տնօրենի ժամանակավոր պաշտոնակատարն է։ Աճ կա իմիջայլոց։ 2 տարի առաջ չենք ունեցել դպրոցում առաջին դասարան, ոչ էլ ավարտական դասարան ունեինք։ Իսկ անցյալ տարի 7 աշակերտ առաջին դասարանում, այս տարի 9-10 ուսումնական տարում 5 աշակերտ։ Դպրոցի շենքը 2008 թվականին է կառուցվել, լավ նորություն էր։ Մնում է, որ գույքը համալրենք, ասում է Սուսաննա Գրիգորյանը։ Նախկինում փայտե տնակներ էր, ադրբեջանցիների ժամանակվանից մնացած հեչ հարմար չէր։ Դպրոցի տնօրենն ասում է սակայն, որ միջնակարգ կրթություն ստանալուց հետո աշակերտներից քչերն են շարունակում կրթությունը։ Ավարտելուց հետո ոչ մի բան, աղջիկները ամուսնանում են, տղաներն էլ օգնում են ծնողներին։ Քաղաքում կասեի շատ քիչ երեխաներ կարող է մտահոգվեն ընտանիքի պայմանները հոգալու հարցում։ Իսկ ստեղ երեխաները երևի ընտանիքներ կան, երեխաները ավելի շատ են մտահոգված ընտանիքի նյութական պայմանները բարելավելու համար, քան որոշակի ծնողներ, կասեի։
Որպես հատկանշական իրողություն նշում է նաև գյուղի խմելու ջրի մասին։ Նոր են գյուղին մոտեցրել։ Նախկինում որ մարդիկ գյուղացիները գնում էին ներքևից էին բերում ջուրը կիլոմետրերի վրա, հիմա արդեն այդ ճանապարհը կրճատվել է ահագին։ Ժողովուրդը մոտիկ տեղից են ջուրը գոնե ամառ շատ շոկ է լինում։ Երևի 50 աշճան է հասնում։ Գյուղը նաև ոռոգման ջրի պակաս չի զգում, սա էին համարում նաև գաղտնիքը, որ գյուղը չի դատարկվում, մարդկանց ապրելակերպը գնալով փոքր-ինչ լավանում է այգեգործության հաշվին, մյուս գյուղերի հետ չես համեմատի, բայց Նռնաձորցի 70-ամյա Մնացական Կարապետյանը կարծում է, որ ջահելներին գյուղում պահելու միջոցներն այնուամենայնիվ քիչ են, այսպես որ շարունակվի սա էլ կամաց կդատարկվի, ասում է։ Հիմա Հայաստանում ամենաշատը ձեզ ինչն է հուզում։ Ջահելությունը ինֆորմացիա չունեն, հետաքրքրություն չունեն, շրջապատը իրենց չի բավարարում, չէ ես այդ բաները հասնում եմ։ Բայց բնությունը ինֆորմացիա չի իրանց համար։ Դարի, ես առավոտյան մի հատ բանը կակավյանում ինչպես է, մոշա հավա, որ չեմ լսում, գզվում եմ։ Դուք չեք կարող ուրիշ տեղ ապրել։ Ոնց գնամ բանի պես, ներություն սայան պես, այս քարերը, այս սարերը, ում թողնեմ, ուր գնամ։ Կառավարությունից ոչ ոք չի գալիս։ Գալիս են գնում կամ վաճառում ճանապարհ են դնում, հասարակությանը այսպես ինչպես դուք անձամբ բանի զրույց չունեն, որտեղ նրանց վարձատրում են դոլարով, դրամով։ Գյուղապետարանը մի կիսավեր շենքում էր, հայ փոստի ցուցանակ կար միայն շենքի ճակատին։ Հակառակ դեպքում չէր էլ պատկերացնի, որ ներսում աշխատասենյակ կա, հատկապես գյուղապետարան։ Մուդ միջանցքը մեզ տարավ քիչ թե շատ լուսավոր մի սենյակ, ներսում մի գրասեղան կար, մի քանի աթոռ, դեմ դիմաց Սերժ Սարգսյանի ու Վարդան Մամիկոնյանի նկարներն էին պատից կախված։ Գյուղապետի տեղակալ Անահիտ Նալբանդյանն ասաց, որ սպասում են, Հայաստան համահայկական հիմնադրամից խոստացել են գյուղապետարանի նոր շենք կառուցել։